Կոնֆերենցիաների լիգայի փուլի 5-րդ տուրից հետո Հայաստանի չեմպիոն Նոան գործնականում ապահովել է Եվրագավաթային մրցաշարի փլեյ-օֆ փուլի ուղեգիրը։ Այս մրցաշարի արդեն վերջին հանդիպումն այսօր է Լեհաստանում Նոան կմրցի Ուկրաինայի գործող չեմպիոն Կիևի Դինամոյի հետ։ I do my best to motivate them. We will see tomorrow how successful I was. Ես առավելագույնն եմ անում ֆուտբոլիստներին մոտիվացնելու համար։ Կտեսնենք, թե ինչքանով է դա ինձ հաջողվել։ Մենք դեռ մեր գործը չենք ավարտել։ Մեր նպատակը փլեյ-օֆի փուլ դուրս գալն է, եւ մենք շատ մոտ ենք դրան։ Մեր ճակատագիրը մեր ձեռքերում է։ Մենք ինքներս ենք որոշում մեր ապագան։ Մեզ սպասվում է հանդիպում շատ ուժեղ թիմի հետ, բայց ես ակնկալում եմ լավ խաղ, եւ որի ավարտից հետո կհասնենք փլեյ-օֆ։ I expect performance despite the thing that we are playing against one really good team that we will perform and that after the game we will be in playoff. Very good team. Կիևի Դինամոն շատ լավ թիմ է, լուրջ խաղացողներ ունի, բայց մենք պատրաստ ենք հանդիպմանը։ We all love to play. Аналізували її. Իհարկե, Նոան ուժեղ թիմ է, մենք վերլուծել ենք նրանց։ Թիմում խաղում են շատ որակյալ լեգիոնականներ։ Իհարկե հեշտ չի լինելու, բայց ուսումնասիրել ենք մրցակցի ուժեղ կողմերը։ Թույլ կողմերի մասին հիմա չեմ խոսի։ Դա կքննարկենք թիմի հետ։ Сьогодні і завтра з командою проговоримо. Доброго вечора. Մենք գիտենք, որ մրցակից թիմը շատ ուժեղ է եւ այնտեղ կան շատ լավ խաղացողներ։ Մենք պատրաստվում ենք խաղին եւ գիտենք, որ այս խաղը մեզ համար հեշտ չի լինելու։ Մեր հիմնական նպատակը յուրաքանչյուր խաղում հաղթելն է անկախ իրավիճակից, իսկ այս խաղը մեզ համար շատ կարեւոր է հոգեբանական առումով, մեր վստահության ու ապագա զարգացման համար։ І ми будемо намагатися показати нашу найкращу гру. Վերջին տարիների իրադարձությունների պատճառով ոչ միայն Դինամոն, նաև ընդհանուր ուկրաինական ֆուտբոլը խնդիրներ ունի։ Դինամոն սովոր է խաղալ ավելի բարձր մակարդակում, օրինակ Չեմպիոնների լիգայում, Եվրոպա լիգայում, բայց այս մրցաշրջանում ընդամենը կոնֆերենցիաների լիգայում է։ Ճիշտ է կնշեմ, որ դժվար խաղացանք ունի այս մրցաշարում, ուժեղ թիմերի դեմ խաղաց եւ ընդամենը 3 միավոր է վաստակել։ Վերջերս փոխել է գլխավոր մարզիչ, այսինքն իր ամենալավ իրավիճակում չէ։ Այդուհանդերձ Դինամոն ցանկանալու է տարին լավ նոտայով ավարտել, դրա համար կպայքարի Նոայի դեմ հաղթանակի համար ու գումարած ունի անհատապես ուժեղ փորձառու ֆուտբոլիստների, որոնք նաև խաղում են Ուկրաինայի հավաքական։ Նոայի համար երկու սցենար կա, առաջինը եթե թիմը այս խաղում պարտվեց, բազմաթիվ այլ խաղերի արդյունքները պիտի համընկնեն, անակնկալ հաշիվներ լինեն ուրիշ խաղերում, որպեսզի Նոան չհայտնվի գոնե անցումային փլեյ-օֆում։ Իսկ անցումային փլեյ-օֆում խաղալը արդեն նվաճում է հայկական ակումբային ֆուտբոլի համար։ Եթե Նոան այս խաղում հաղթի, հնարավորություն ունենա հայտնվելու ամենաուժեղների շարքում 1/8 եզրափակիչում, բայց այդտեղ էլ միայն Նոայից կախված չէ։ Ինքը պիտի հաղթի ու սպասի նաև, որ ուրիշ խաղերում հարմար հաշիվներ կգրանցվեն։ Okay guys, let's go 2 times to the cones and back.